հարգելի գործընկերներ, հարգելի բնակիչներ, եթե ես վերջին մի քանի ամիսների շաբաթվա ընթացքում համայնքի ղեկավարների, պաշտոնակատարների հետ կապված ես պատմությունը չլներ, հավանաբար զուտ տեխնիկական արդյունքը քաղաքականի չէր վերածվի, բայց ամեն դեպքում քաղաքականացվել է այս խնդիրը խիստ որոշակի նպատակներով, դրա համար մի քանի հարց եմ ուզում անդրադառնամ եւ ակնկալում եմ, որ պարոն Տերտերյանը կպատասխանի իր ամփոփիչ ելույթում։ Տեսեք ինչ է, համանքի ղեկավարի կողմից մեկ ամսից ավելի ծառայական պարտականությունների կատարման անհնարության դեպքում, մինչև դրա առաջացնող հանգամանքների վերացումը, վերջինիս լիազորությունների կատարումը դրվում է համանքի ղեկավարի տեղակալի վրա, իսկ այդ պաշտոնը թափուլներու դեպքում մարսպետը նշանակում է համանքի ղեկավարի պաշտոնակատար։ Կան համայնքները, մանավանդ մեծ համայնքները, մի տեղակալից ավել են ունենում, այսինքն եթե մի տեղակալը անհնար է, այնուսի վրա դրեք, ինչի՞ է պաշտոնակատար նշանակում։ Նմանապես համանքի ղեկավարի տեղակալի պաշտոնը թափուլներու պարագայում համանքի ղեկավարի կողմից մինչև մեկ կամ մի ժամկետով եւ այլն, այդ թափուրը պաշտոնը թող հաջորդ բանի մի ամիս հետո, որ աշխատակազմի ղեկավարը նիստա հրավիրում, այդ ժամանակ դրեք նոր տեղակալ թող ընտրեն, ինչու՞ է խնդիրը։ Ինչ են կամպայման փորձում, մի հատ սկան դուրը փակում ենք պատուհանով, փորձում ենք մարսպետին կամ ինչ-որ մեկին հնարավորություն տալ ժպը նշանակել համանքի, ինչ ենք սահմանափակում համանքի իրավունքները։ Լավ, սահմանափակել գոնե գրեք, որ ժպը է նշանակում այդ համանքի ավականու անդամ, հասկանում եք, չէ՞ որ տարբերակ կա, որ Գորիսում համանքի, լավ, Գորիսը չասեմ, քաղաքականացված է, Արտաշատում ժպը նշանակվի աշտարակի բնակիչ, ինչի՞։ Եվ մյուս խնդիրը, որի մասին ասեցի, համայնքը սահմանում եք որպես բնակիչներ եւ վարչատարածքային միավոր, վարչատարածքային միավորը բնականաբար չի կարող ունենա պլան, ինքը միավոր է, ինքը հողա, ջուրա, ծառա, համայնքի բնակիչը բնակիչների մարդկանց հավաքած է, ես Երևանի համայնքի բնակիչ եմ, այսինքն ինչպես պետք է համայնքի ավականին, Երևանի ավականին իմ պլանը մշակի, իմ կողմից դա հարց է, պարզ է, չի կարող մշակի, այսինքն ձևակերպման խնդիր է, մտահոգությունը սկիսում եք, կիսեք, չէ, թող տենց մնա, մանավանդ հասկանում ենք, որ մեծամասնությունը կա, մեծամասնությունը քվեարկելու է, կարող գրեք համայնքը զորավոր է, պրծնենք, բայց պարզ եմ ասում, համայնքը, դիտե բնակիչ է, բնակ չի, աշխատանքային պլան Երևանի ավականին չի կարող գրի, առավոտ վեր կենալ, տուն սարքել եւ այլն։ Շնորհակալություն, պարոն